Աշկես բումբումի Ժպիտը կոտակի տոտաները բումբումի Սիրո լծրուսը տերը դու ամենքի Սիրո լծրուսը տերը ամենքի Սիրո լծրուսը տերը դու ամենքի Այդ ինչ ես անում գործիկ, դու կրկին գիրք ես կարդում, բավական է, կարդաս բավական է, մի խանգարիր ինձ բոբոյիկ, չես տեսնում, որ ես զբաղված եմ, լսիր գործիկ, միթե դեռ կան գրքեր, որոնք դու չես կարդացել, ամբողջ օրը կարդում ես, ես չեմ հասկանում, ինչ կա քո այդ գրքերում, Բոբոյիկ, եթե դու գոնե մեկ գիրք կարդաս, ինձ այդպիսի հարցեր չես տա, գրքում դու կարող ես շատ ու շատ հետաքրքիր բաներ կարդալ, գտնել հազարավոր հարցերի պատասխաններ։ Ես գիրք կարդամ, ինչիս եմ պետք քո այդ գրքերը, ես առանց տրանցել, ամեն ինչ գիտեմ, Ամեն ինչ գիտես, դե իհարկե, դե ուրեմն ասա, թե որն է հայկական ամենամեծ գիրքը, կամ ով է գրել ոսկե ձկնիկը հեքիաթը։ Ոսկե ձկնիկը գրել է, Տեսնում ես, որ դու ոչինչ էլ չգիտես, բոբոյիկ, եթե գրքեր կարդաս, ամեն ինչ էլ կիմանաս, իսկ գրքեր դու կարող ես գտնել գրքերի թագավորությունում, անցյալ շաբաթ ես գնացել էի այնտեղ և խոստացել եմ մեր փոքրիկ հեռուստադիտողներին պատմել նրանց այդ թագավորության մասին։ Խնկո Ապոր անվան մանկական գրադարանը ստեղծվել է ավելի քան 70 տարի առաջ։ Գրադարանում կան հազարավոր գրքեր, թերթեր, ամսագրեր, ձայնագրություններ և այլ հետաքրքիր նյութեր։ Գրքերի այդ թագավորությունում այնքան հետաքրքիր է, երեխաները կազմակերպում են տարբեր միջոցառումներ ու ներկայացումներ։ Իմ հայրն ես դու, իմ մայրն ես դու, իմ լույսն ես դու, իմ ուշն ես դու, մեր հին տունը գանձերով լի, դու գանձատան սուրբ բանալի։ Մեր լեզուն ծուխն է մեր տան, մեր կշիռն աշխարհի մեջ, նա աղն է մեր ինքնության, էության խորհուրդը մեծ, մեր լեզուն արյունն է մեր, արյունից ավելի թանկ, մեր բուրմունքն ու գույնն է մեր լեզուն մենք ենք կան, նա պիտի մեր առաջին ու վերջին սերը, ինչ ունենք էլ աշխարհում, որ ես հանվել է։ Հայոց լեզվով խոսում է մոտ 5 միլիոն մարդ։ Հայոց լեզուն աշխարհի հնագույն և զարգացած լեզուներից է։ Հայ ժողովրդի հետ դարերի դաժան փորձությունների ճանապարհ է անցել նաև հայոց լեզուն։ Եղեռնի տարիներին գաղթելիս ինչքի փոխարեն գաղթականները ձեռագիր մատյաններ էին շալակած տանում, իսկ մահվան ճանապարհին դեր զորի ավազների վրա իրենց զավակներին հայոց այլուբեն էին սովորեցնում։ Բայց այսօր Hello, пока, okay, thank you, merci, sumka, kta, vedro, lift, zanavesca, холодильник, телевизор, сметан, гардероб, подвал, подъезд։ Իպահ կանգ առ։ Մենք պարտավոր ենք մեր լեզուն պահել սրբության։ Ուր ենք հասել։ Մայրենի լեզվի բառերը մենք զգում ենք, ապրում, իսկ օտար լեզվինը հավանում, սովորում, սիրում, հիշում։ Հայոց լեզվի շնորհիվ է, որ հայ ժողովուրդը անցնելով հազարամյակների երկար ու ծիկ ճանապարհ գոյատևում է նաև այսօր։ Մի քիչ խորհենք այդ մասին։ Ամեն վատը շատ արագ է տարածվում, մինչդեռ մեր մեծերը միշտ փառաբանել են հայոց լեզուն։ Արի եղբայր փառաբանենք մեր քաղցրաբար հայոց լեզուն։ Մեր սրտի ջուր, մեր ձեռքի թուր, մեր հոգու լար հայոց լեզուն։ Ասել է նա մեր դարերից, մեր սարերից ու մեր սրտից, արաքսի պես միշտ կենթանի,
միշտ ասպար հենց։ Միջոցառումը նպատակ ուներ երեխաների եւ ընդհանրապես թեկուզ մեծահասակների ու հայ հասարակության մեջ սերմանել ճիշտ խոսելաձև մաքուր հայերենով։ Հայերենով ճիշտ խոսելու համար պետք է շատ գրքեր կարդալ եւ դրա համար պետք է գրադարաններ այցելել, պետք է անձնական գրադարան ստեղծել անպայման։ Ընդհանրապես մարդու հոգեկան աշխարհը հարստանում է միայն գրքեր կարդալով։ Երեխաներ, գրքեր կարդացեք։ Ես Նազարն եմ այս կողմերի, ես անհատ եմ տեքյատներից, անհաղթերոս կաչ Նազար, գորմի զարկի ջարդի հազար, անհաղթերոս կաչ Նազար, գորմի զարկի ջարդի հազար, անհաղթերոս կաչ Նազար, գորմի զարկի ջարդի հազար։ Ուստյան ջան, ասում եմ չգնում եմ քորավանը կանբերը, հողեմ ես խվախոտ բերում, գնամ հարավան, այդ անիկ անզգան կնիկ, ինչ ասացի, ես հիմա կեզ անզգան, վայ, ուստյան ջան, աղջիկանան ծավում է, դե հիմա ամբոտ գիշեր դրցում, չեմ թողնում, գնամ Հնդկաստանից էգով շահի քարավան կտրի բեր, քարավան կտրողս տեսեք։ Ուստյան Մարի, լսում եմ, բանա ջան, գաթա չեք խել Ուստյան Մարի, մի քանի լավաշ, մի քանի գաթա, տաստանենք, մինչև լույս քեֆ անենք, բա չեմ տխե, սպասեք բերեմ։ Արեք, տարեք, անուշարեք։ Ինչ եք դե շատ նայում այդ վաղկոտին եկեք գնամ։ Մի րոպե, էս ճանջերին դու ես տանել Նազար։ Չեմ անի։ Անհաղթերոս քաչ Նազար, որ մի զարկի ջարդի հազար։ Ար գնա։ Անհաղթերոս քաչ Նազար, որ մի զարկի ջարդի հազար։ Անհաղթերոս քաչ Նազար, որ մի զարկի ջարդի հազար։ Ոստանախպեր, ինչ է եղել, ինչ է քանում ես կողմերում, ոստանախպեր էդ քո ճոխվոցից մի բատ չես տա, ոս, հիշում եմ, հարս կնունքով է, չէ, ավելի ճիշտ, հարս կնունքով մորս սնունդով, երանի են օրերը, վեր կացանք, թրով թվանքով որսի գնացինք, սարեր, ծորեր դուս գնացինք, որտեղ որս կար, սուսու փուզ գնացինք, որտեղ աղկար կուզեքուզ գնացինք, ովքեր եք, ինչ եք, դե են որ թրով թվանքով գնում եք, հա, հուդիներ, հատիներ, չատին, մատին, հերսեր ես եք, երանի են օրերը գնացինք, ուր հասա, երեք լիճ, երկուսը ցամաք, մնի մեջ էլ իսկի ջուր չկա, մտիկ տանք, որ ես անջուր լեջում, լողն է ճիշում երեք բատր, երկուսը սատկած, մինն էլ իսկի կենթանի չի, բադը, չէ, հուդի դու, թե թվանք չունեմ, հադի դու, թե ես էլ չունեմ, չատի մատի, թե մենք էլ չունեմ, բա ինչ անենք, բա ինչ անենք, հարս թերքին կարճու երկար մի վետ կար, երեսն առավ, նշան բռնեց, մինել տրակ, որ կրակեց, բարավի, հայրեք հատ բարավ էր, երկուսը մեռած, մանի բերաններ իսկի շուն չկար, ջուրը լծվինք, ես անտակ պղինձը անգրակ եփեցինք, եփեց, ինչը եփեց, բարավը, հա, որսից եկած սոված մարդիկ վրա հասան, կերան, վայ, դեր ասված, մեր
ուրախ էին մեր փորձերը անցնում։ Սկզբում գազանանոցում ենք ամսի 22-ին տվել։ Հեքիաթի սրահում հետո տվեցինք տակը։ Սա էլ երրորդն է, որ արեցինք։ Այս գրադարանում երեխաների համար կազմակերպվում են նաև հետաքրքիր վիկտորինաներ։ Երեխաները կարդում են գրքեր եւ պատասխանում գրադարանավարների կազմած հարցերին։ Առասպելական իմաստուն եւ զվարճատով։ Ըստ ավանդության ապրել է մեր տպավորությունից առաջ 6-րդ դարում։ Եզոպոս։ Ճիշտ է, Եզոպոսն է։ Ո՞վ է գրել Պուշկինը։ Տեսնում ես բոբոիկ, ինչ հետաքրքիր է գրքերի թագավորությունում։ Այո գորտիկ, դու ճիշտ ես, ես նույնիսկ չի պատկերացնում, որ այնտեղ այդքան լավ է, խոստանում եմ, այսուհետ ես էլ գրքեր կկարդամ։ Սիրելի փոքրիկներ, դուք էլ գրքեր կարդացիք, որ լինեք խելացի, ստեսություն, սեսություն, հաջողություն, անպայման գիրք կարդացեք, անպայման և կիմանաք, թե ով է գրել ոսկե ձկնիկը։ Բոմ-բոմիկ շոու։